Կրակի ճիրաններում են Թուրքիայի արևմտյան շրջանները։ Ուժեղ քամիների պատճառով կրակը արագ տարածվել է անտառապատ տարածքներ ու մոտեցել տուրիստական Իզմիրի բնակելի թաղամասերին։ Որոշ թաղամասերից մարդկանց տարհանել են երկրի ապահով շրջաններ։ Դատարկվել են նաև այդ հատվածի գյուղերը։ Տեղեկություն կա, թե Մշակովի մի հողամասում է բռնկվել հրդեհն ու տարածվել դեպի անտառներ։ Թուրքական որոշ լրատվամիջոցներ հայտնում են, թե աղբ կամ խոտ այրելու պատճառով է մեծ հրդեհ բռնկվել։ Նաև տեղեկություն կա, թե հրդեհի պատճառը էլեկտրագծերի անսարքությունն է։ Թե քանի հեկտար է կուլ տվել կրակը վերջին երկու օրերին, դեռ չեն հայտնում։ Այս պահին 7 ինքնաթիռով ու ուղղաթիռով, 35 հրշեջ մեքենաներով ու փրկարարական բազմաթիվ այլ ուժերով են փորձում պայքարել կրակի դեմ։ Գործը բարդանում է, որովհետև Թուրքիայի որոշ շրջաններում +40 է։ Ուժեղ քամիներն ավելի արագ են տարածում կրակը։ Թուրքիայի իշխանությունները հայտարարել են, որ մինչև սեպտեմբերի սկիզբ վտանգ կա, որ հրդեհի այլ օջախներ էլ կբռնկվեն։ Այն դեպքում, որ հիմա էլ բռնկված օջախները չեն կարողանում մեկուսացնել փրկարարները։ Թուրքիան սովոր է սեզոնային հրդեհներին։ 2025-ին Իզմիրի մահաբեր հրդեհների ժամանակ ավելի քան 30 հազար հեկտար տարածք էր այրվել։ Թուրքիայի իշխանությունները պայքարում են, որ այս տարի էլ չկրկնվի ողբերգությունը։ Նախորդ տարի գրեթե մեկ տասնյակ մարդ էր զոհ գնացել կրակին, 200 տուն էր այրվել, ավելի քան 50 հազար մարդու տարհանել էին իրենց տներից։ Գայանե Մովսեսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։